Երևանի քաղաքապետարանի որոշմամբ մի շարք փողոցներում շարունակվում են անցյալ տարվա աշնանը սկսված մասսայական ծառահատումներ, որոնք իրականացվում են Երևան համայնքում կենսունակության ավարտին մոտ գտնվող և ամբողջովին դեֆորմացված ծառերի փոխարինում արժեքավոր և գեղազարդ ծառերով ծրագրի շրջանակներում։ Գործընթացը մեծ աղմուկ է բարձրացրել ինչպես հանրության, այնպես էլ բնապահպանների և ընդդիմադիր քաղաքական ուժերի շրջանակներում, որոնք հանդես են գալիս որոշման սուր քննադատությամբ։ Բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ Քրիստինա Վարդանյանն ասում է, որ Երևանում նոր ծառատեսակները ոչ միայն չեն լուծելու մայրաքաղաքի էկոլոգիական խնդիրները, այլև խորացնելու են դրանք, քանի որ թեղիները փոխարինվում են այգեպուրակային ծառատեսակներով ու բույսերով, որոնք ոչ մի դրական ֆունկցիա չեն կարող կատարել։ Մասնագետի խոսքով, այն մեթոդաբանությունը, որ այժմ կիրառվում է Երևանի նման շոգ քաղաքում, առողջապահական տեսանկյունից ընդունելի լինել չի կարող, քանի որ քաղաքային կանաչապատման հիմնական նպատակը բնակչությանը պաշտպանելն է ջերմային սթրեսից, ինչը կարող է հանգեցնել ջրազրկման, այրան մակարդելիության բարձրացման և ինֆակտների դեպքերի ավելացման։ Մենք զանգվածային հատեցինք քաղաքի կենտրոնական մասում այս փողոցները և փաստացի զրկեցինք տարածքները մոտակա 10 տարիների ընթացքում ռիսկերի կառավարման հնարավորությունից կանաչապատ տարածքի հաշվին։ Մենք ավելացնելու ենք այս բոլոր ցուցանիշները, որոնց մասին ես ասացի, ես չեմ ասում նաև, այստեղ հավելեմ, որ բույսերը պաշտպանում են բնակչության աղմուկից, որը էլի նորից խնդիրներ է առաջացնում բոլոր համակարգերի համար, ինչպես նաև օդի ավազանի աղտոտման հարցը, որովհետև փողոցները դա առաջին շերտն է պաշտպանության բնակչության, և իրանք այստեղ բույսերը կատարում են շատ մեծ, ուրեմն էկոծառայություններ են մատուցում քաղաքին։ Քրիստինա Վարդանյանը գտնում է, որ գործընթացը այս ձևով շարունակելու դեպքում բնակչության համար կատաստրոֆիկ իրավիճակ կստեղծվի մոտակա 10 տարիների ընթացքում։ Պաշտոնյաները պնդում են, որ հին թեղիները հիվանդ են, իրենց կյանքն արդեն ապրել են, և դրանց փոխարեն նոր ծառատեսակներ են անհրաժեշտ։ Սակայն ընդդիմախոսները հակադարձում են, ասելով, որ հատված ծառերի մեջ կային նաև առողջները, իսկ առաջարկվող նոր տեսակները մայրաքաղաքի փողոցներին համապատասխան չեն։ Թաղտով են վնասված ծառատեսակներ են և փոխարինել է պետք։ Այս հարցը պետք է լուծվեր երկար տարիների ընթացքում, և նաև պետք է գործիքային հետազոտություններ իրականացվեին, որ լիներ այդ փորձաքնությունը։ Փորձաքնության արդյունքում մենք կստանայինք օբյեկտիվ տվյալները, այլ ոչ թե կնայինք ծառերին և կասենք բոլոր ծառերը պետք է միամոմենտ հատվեն։ Մենք 2020 թվականին արեցինք այդպիսի պիլոտ նախագիծ և քաղաքային տնկարանից վերցրեցինք 14 հացենի, որը իդեալականորեն հարմարված է Երևանի պայմաններին և փողոցների կանաչապատման բույսը։ Եվ չկտրելով որևիցե թեղի, բույսերը մենք թողեցինք, արանքներում տնկեցինք, որ հաջորդ տարի ամեն երրորդ թեղին կհեռացվեր։ Հիմա այդ բույսերը գտնվում են հացանիները շատ նորմալ վիճակում, և կտրելով ամեն երրորդը 3 տարիների ընթացքում մենք ցույց կտայինք այդ պիլոտ նախագծով, որ մենք այս գործընթացը արել ենք։ Նկատենք նաև, որ մայրաքաղաքի գրեթե բոլոր հատվածներում ընթացող շինարարական աշխատանքների արդյունքում կտրուկ ավելացել է փոշու ծավալը, 2-ից 3 անգամով ավելացել են մեքենաների արտանետումները, որի արդյունքում խիստ բարձրացել է Երևանի օդի աղտոտվածության մակարդակը։ Պետությունը սահմանել է մթնոլորտային օդի պահպանությանն ուղղված խիստ ստուգանքներ, սակայն այն հարցը, թե ինչ պատասխանատվության պիտի ենթարկվի քաղաքապետարանը, որի գործունեությունը հանգեցնելու է օդում թթվածնի պարունակության կտրուկ նվազմանը, մնում է օդում։ Ընթացող ծառահատումների դեմ բողոքող ցուցարարներին բացատրություններ տալու գնացել էր անձամբ քաղաքապետ Տիգրան Ավինյանը, որը պնդում էր, որ ծրագրի իրականացումը արդարացված է քաղաքապետարանի մասնագիտական շրջանակներից որևէ հնարավոր բացասական կարծիք չի ստացել, ինչպես նաև հայտարարեց, որ կտրելու բան այլևս չկա, ամբողջն արդեն արել են։ Չկա էլ պրոցես, ավարտվել է այս տարվանը, այս տարի չի ավարտվել, վերջինը։ Չնայած հարյուրավոր ծառեր անվերադարձ հատվել են, ընդդիմադիրները պնդում են, որ իրենց պայքարն արդյունավետ էր, նաև հավելում, որ գործընթացն այսպես չի մնալու, ծառահատումը վերսկսելուն պես բոլորը նորից ոտքի կելնեն։ Երևանի կենտրոն վարչական շրջանի նախկին ղեկավար Վիկտոր Մնացականյանը նշում է, որ բացի կլիմայական պայմաններից, ընտրված նոր ծառատեսակները նաև կապ չունեն մայրաքաղաքի ինքնության հետ։ Հիմա նայեք, տնկվել է ծառը, նույնն է սակուրան, չէ՞։ Այս սակուրան Երևան ինքնության հետ ինչ կապ ունի, հասկանում եք, Առնո Բաբաջանյանի հետ ինչ կապ ունի, Կարապի լճի հետ ինչ կապ ունի։ Երբ որ կարելի էր, օրինակ, եթե որոշել եք նենց պարտեզային տեղագտնված Մայթից հեռը, հա, ինչ որ ավելի լավ է, օրինակ, նույն մի հատ եկեք ունենանք, մի հատ կամ ինչ որ, չգիտեմ, Ծիրանի, ինչ որ մի բան ծառեր, նրանք մեր հայկական ինքնություն կամ մեր, գիտեք, բնակլիմայական պայմաններին շատ սազող և Երևանի պատմությանը, որ դուք հասկանաք ծառը ինչքան կարևոր է, ես հիմա քայլենք, ուզում եմ ցուց տամ ձեզ Կարապի լճի հայտնի ուռենի։
Մատնանշելով Ուրենին եւ խոսելով նաեւ Երևանի համար կարեւոր այլ արժեքների մասին, նախկին Պաշտոնյան նշում է, որ սրանք Երևանի ինքնության մասն են եւ հարկավոր է ուղակի խնամել ու հոգտանել դրանց, այլ ոչ թե ոչնչացնել։ Երևանում օրինակ ինձ համար մի քանի տարբեր ուրեններ կան, բայց մեկ է Սկարապիլիջին, որտեղ ես կարելի ասել 1 տարեկանից սկսած այս ուրենի եւ շատ 100 հազարներով երևանցիներ ունեն այս ուրենի տակ նկար։ Ինքը արդեն դրանով դառնում է Երևանի պատմության մաս։ Ինչքան իհարկե նայեք, ինքը ես ինքս իմ ձեռով դեռ 5 տարի առաջ մեզ ասում են այս ուրենին պետքա կտրվի, որտեղ վտանգավոր է, բայց տեսնում եք շատ նորմալ կանգնել։ Ուրիշ բան, որ ինքը պետքա մշակվի, ուրիշ բան պետքա ամրացվի անգամ, բայց սա Երևանի մաս է։ Երևանում կան բազմաթիվ խնդիրներ, որոնք մնում են ստվերում կամ դրանց լուծման համար պահանջվում են տարիներ, սակայն հարյուրավոր ծառեր կտրելու համար քաղաքապետարանից հաշված օրեր պահանջվեցին։ Վիկտոր Մնացականյանը, անդրադառնալով մի շարք քաղաքային խնդիրների, համարում է, որ այսօրվա իշխանությունները քաղաքում իրավիճակին չեն տիրապետում։ Բայց ոնց կարելի էր Կարապիլիջը Թումանյան փողոցից տուրիստները, երբ որ կողմից գալիս են, այնքան են ստույաները շարել, որը Կարապիլիջները արդեն չի երևում։ Եվ ստեղ որ ասում համակարգային, այ դա է, տեսնում եք, որ ստեղ կանաչապատումը մենակ չի։ Ստեղ հասարակական տարածքի հարց կա, օրինակ, հա։ Տեսնում ենք նաև այս ազատության հրապարակում դեռ շատ թերիկ մնացած բաներ կա։ Այդ կաֆեները դեռ չենք ավարտել, դեռ շատ պետքա դրանք ավարտել։ Երկրորդը այս իրավիճակը, երրորդը այս գովազդային վահանակները։ Ես չեմ ասում այս ավտոկանգառի այդ խայտառակ մուտքը, որ միջև մա գրած ավտո լվացում։ Այսօրվա քաղաքային իշխանությունները չեն տիրապետում քաղաքին։ Նստում են կաբինետներում, իրար դիմում են ինչ-որ անուններով, ազգանուններով, ինչ-որ, բայց չեն տիրապետում։ Նախկին Պաշտոնյան պնդում է, որ չկա այնպիսի ոլորտ, որ ներկայիս իշխանության կողմից ձախողված չլինի, եւ դրանց պատճառով է, որ Երևանցին կորցրել է հավատը քաղաքային իշխանությունների նկատմամբ։ Սիլվի Մուրադյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։